Ներկայացվել է Երևանի հասարակական տրանսպորտի նոր ցանցի վերջնական նախագիծը։ Մենք առաջարկում ենք մեր քաղաքացիներին փոփոխված տրանսպորտ եւ նոր հետո առաջարկում ենք փոփոխված ցակագին։ Մայրաքաղաքում ավարտվել են Բաբաջանյան փողոցի արտաքին լուսավորության ցանցի արդիականացման աշխատանքները։ Քաղաքապետ Հայկ Մարությանը հյուրընկալել է Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանին։ Երթևեկության անվտանգությունը բարձրացնելու նպատակով Երևանում առաջին փորձնական 3D հետիոտնային անցումն է գծվել, իսկ Միասնիկյան պողոտայում անհարթ գծանշում է արվել։ Երևանի քաղաքապետարանը հայտարարել է Ազատության հրապարակի ստորգետնյա ավտոկայանատեղիի ավտոմատացված վճարային համակարգի ձեռքբերման մրցույթ։ Էրեբունի Երևան տոնական միջոցառումները համաչափ կանցկացվեն բոլոր վարչական շրջաններում։ Ձեր կարծիքով որքան է կազմում Երևան քաղաքի բյուջեն։ Ենթադրում եմ 1.5 եւ ավել միլիարդ դոլար։ Մի 7 միլիարդ։ 1 միլիարդ երևի է։ Դա մոտավորապես 1.5 միլիարդ դոլար երևի։ Երևի 5 միլիոնի միլիարդի կարգ ավելի շատ կլինի։ Երևի 30 միլիոն դրամ։ Դժվարանում եմ պատասխանել։ 1 տրիլիոն դե կլիդ քան չգիտեմ։ Դրամով էլ 100 միլիոն, չգիտեմ, կամ մի քիչ ավել։ Միլիարդ 500 հազար դոլար։ Երևան քաղաքի բյուջեն նախ սկսենք այնտեղից, որ կազմված է երկու մասից՝ սեփական եկամուտների եւ պատվիրակված լիազորությունների մասով։ Ընդհանուր բյուջեն կազմում է շուրջ 91 միլիարդ, որից գրեթե 31 միլիարդը ձևավորվել է պլանում սեփական մուտքերի հաշվին։ Պետությունից ստացվող միջոցների 60 միլիարդից 13-ը միայն տարից գալիս է որպես դոտացիա, որը քաղաքը, քաղաքապետը իր կողմից մշակված ծրագրերով եւ մոդելներով ուղղորդվելով է իրականացնում ծախսերը։ Մնացածը գալիս են կոնկրետ նպատակներով, օրինակ դպրոցների ֆինանսավորում, օրինակ ասֆալտապատման աշխատանքներ եւ այլ եւ այլ, մետրոպոլիտեն, երկաթուղթ եւ այլ եւ այլ, այս ամբողջ ծախսային, ուրեմն, բեռը պետությունը վերցրել է իր վրա։ Այս տարի լավագույն արդյունքներն են մեր բյուջեի երբևիցե ուրեմն ցուցադրված 31 միլիարդ աննախադեպ մեծ բյուջե, այնուամենայնիվ դա մեր քաղաքի հոգսերի այսօրվա իրականացման պայմաններում առնվազն 30% էլ չի կազմում։ Ձեր կարծիքով ո՞նց է ձևավորվում բյուջեն։ Դե գարիցը հարկերից երևի, անշարժ գրքի հարկերից երևի, եկամտա հարկերից։ Ժողովրդի հաշվին հավաքում են շատ գումար։ Հարկերը, տուրքերը, հա, էտ է, որ վճարում են, գոյանում է եւ լցվում է մեր բյուջեն։ Գրքը հարկ, հողի հարկ։ Ֆինանսավորումներից մեծ մասամբ ինձ է թվում։ Իսկ ինչ կա սա դրանից է գոյանում։ Տեղական բյուջեի եկամուտները ենթադրում են տեղական տուրքեր, պետական վճարներ, մեքենաների գույքահարկ, բնակ ֆոնդի վճարներ եւ կազմակերպությունների գործարանների, որոնք տեղակայված են Երևանի տարածքում իրենց վճարած հարկեր։ Եթե խոսում ենք սեփական մուտքերի մասին, ապա դրա հիմնական աղբյուրներն են հարկային եւ ոչ հարկային եկամուտները, դրանց թվում համապատասխանաբար գույքը հարկ, հողի հարկ եւ ոչ հարկային մասում այնտեղ տուրքեր, տեղական վճարներ, այլ ծառայություններից մուտքեր, մեր միջոցների, ազատ միջոցների, ժամանակավորապես ազատ միջոցների կառավարումից ստացվող տոկոսային եւ ոչ տոկոսային եկամուտներ եւ այլն։ Ինչի վրա է ծախսվում Երևան քաղաքի բյուջեն։ Բարեկարգման վրա, բարեկարգման, կանաչապատում, բարեկարգում, տրանսպորտ, անհայտ, սոցիալական ծառայությունների, քաղաքի մաքրության, բարենորոգման, աղբի ծախսումը հիմնական քաղաքի զարգացման վրա է։ Բնակարանաշինություն, էլի բնակ ֆոնդի ճանապարհներ, այլ ենթակառուցվածքներ, տրանսպորտ մեծ մասը։ Հիմնականում ոնց որ շինարարության վրա է գնում այդ ծախսերը։ Համայնքը ավելի բարետես դարձնելու վրա պետք է ծախսվի, տրանսպորտի հարցը կարգավորելու վրա։ Գրեթե ինչ մեր քաղաքացիները իրենց շուրջը որ տեսնում են, դա համայնքի բյուջեն է։
գազոնը, եզրակարը, թեքահարտակը, լուսաֆորը, հոսանքը, էլեկտրական որ ծախսումը քաղաքը գիշերային եւ ցերեկային տարբեր սնուցող աղբյուրների միջոցով, ճանապարհներ, ասֆալտ, մայթեր, շենքեր, կոմունալ կապեր, կոմունիկացիաներ, ամեն ինչ, տրանսպորտ, վերելակներ, ամեն ինչ։ Եթե մենք խոսենք ծախսային կարևորության աստիճանի մասին եւ ոչ թե գումարի չափի, ապա բնականաբար այստեղ առաջին հորիզոնականները կզբաղեցնեն կանաչապատումը, տրանսպորտը, կոմունիկացիաները, կոմունալ բոլոր ուրեմն մեր ռեսուրսները, որոնք ապահովում են կենսակերպը քաղաքի եւ բնակչության, բնականաբար շինարարական աշխատանքները, կապիտալ ծախսերը, որոնք բավական մեծ քշիր ունեն, թե ուրեմն տնտեսապես եւ թե կենցաղայինորեն։ Հիմնական ծախսերը սրանք են, բնակիչների կենցաղսպասարկման բավական մեծ սպեկտր ենք ծածկում, նաև մեր ընթացիկ ուրեմն աղբահանության, սա պարզ է, ֆիքս գումար է ինքը, խոսքը մոտ 5-5.2 միլիարդի մասին է տարեկան, որը մեր սեփական մուտքերի գրեթե 20%-ն է կազմում։ Եվ նաև ընթացիկ իրավիճակի կենսունակության, քաղաքի կենսունակության պահպանման ծախսեր, որոնք իրականում թվում է թե մանր ծախսեր են, բայց դրանք բավական մեծ ռեսուրս են տանում քաղաքից։ Տանիքներ, մուտքեր, վերելակներ, եզրակարեր, սահմանափակ ուրեմն հնարավորություններով քաղաքացիներին քաղաքն ավելի մատչելի դարձնելուն ուղղված բավական մեծ ուրեմն միջոցներ են ներդրվում, առաջ տարի ավելի շատ, հաջորդ տարի մենք ավելի մեծ ռեսուրս ենք դրա համար նախատեսում։ Մի շարք կրթություն, դպրոցների ուրեմն սուբսիդավորումներ, այդ մանկապարտեզների տեղական տուրքերը, որ սահմանված են վճարները, հա, երեխաների ուսման, որը քաղաքը իր վրա է վերցրել այդ ծախսը, դա է բավական մեծ ռեսուրս, շատ են ծախսերը։ Ոչ մեկի համար գաղտնիք չի, որ համատիրությունները այսօրվա դրությամբ եւ նախկինում առավել եւս նույն իներցիայով շարունակում են չանել են բոլոր գործառույթները, շատ անգամ նույնիսկ ոչ մի բան չանել կապված իրենց գործունեության հետ։ Եվ մեր քաղաքացիներին ուզում եմ կոչ անել, որ ավելի հետևողական լինեն իրենց համատիրություններին եւ հնարավորություն ունի ցանկացած բազմաբնակարան շենք, ովքեր հանդիսանում են համատիրության մաս, քաղաքապետարանում կա ձևաթուղթ, կարող են դիպել եւ ստանալ այդ ձևաթուղթը, անել ստորագրահավաք եւ 51+ ձայնի դեպքում սեփականատերերի կարող են փոխել համատիրությունը եւ դառնալ մեկ այլ համատիրության մաս, որը իրենց կարծիքով շատ ավելի լավն է եւ նորմալ անում է իր բոլոր գործառույթները։ Կա նաեւ մեկ այլ տարբերակ՝ ստեղծել նոր համատիրություն։ Այս դեպքում նույն սկզբունքն է գործում, սեփականատերերի 51+ ստորագրահավաք եւ ստեղծվում է նոր համատիրություն։ Համատիրությունների պարտավորությունները չի սահմանափակվում դրամահավաք անելով, դրանից հետո պարտավոր են անել հոգալ շենքի կարիքները եւ ամեն ամիս տալ հաշվետվություն քաղաքացիներին, բնակիչներին, ցանկացած բնակիչի պահանջով ձեր համատիրության նախագահ պարտավոր է ձեզ տալ կոնկրետ ամսվա եւ գումարային մուտքերը եւ ծախսերը եւ ցույցտային աշխատանքները, որը ինչպես ինքը ներկայացնում է արվում։ Նախորդ շաբաթ Երևանի ավականու Լուիս Խմբակցունը մեկնարկեց բազմաբնակարան շենքի կառավարման մասին օրենքի նախագծի քննարկումներ։ Մենք նախորդ տարի եւս այդ քննարկումներն արել ենք 2018 թվականի ելք խմբակցության շրջանակներում, բայց այնուամենայնիվ ցավալի է, որ ազգային ժողովում եւ կառավարությունում այն լուրջ անդրադարձ չունեցավ եւ մենք դեռեւս չունենք ամբողջական օրենքի փաթեթ, եւ մենք սա այն խնդիրն է, որի շահառուն եւ քաղաքացին է եւ տեղական ինքնակառավարման մարմինները եւ պետությունը
որովհետև ոլորտն ունի լուրջ բարեփոխումների կարիք եւ դա անդրադառնում է յուրաքանչյուրիս վրա։ Մենք որդեգրել ենք 7 հիմնական սկզբունք մեզ համար, որի շուրջ եւ պատրաստվում ենք խոսել պատկան մարմինների հետ, սկսած համատիրությունների ռեստարտից մինչեւ մասնավոր կառավարիչ, կառավարիչ համայնք, համագործակցություն եւ ֆինանսական հոսքերի թափանցիկություն եւ այլն եւ այլն։ Սրանք ներառված են մեր 7 հիմնական սկզբունքների մեջ եւ պատրաստ ենք քննարկել յուրաքանչյուրի հետ այս խնդիրները։ Այդում նաեւ շատ գոհ եւ շնորհակալ կլինենք այն քաղաքացիներից, ովքեր կդիմեն մեզ եւ իրենց առաջարկները եւս կներկայացնեն։ Ես նշեմ, որ այս օրենքը չի վերաբերելու միայն Երևանին, այս օրենքը վերաբերելու է ամբողջ հանրապետությանը, ուստի եւ կարծում եմ բոլորս ներգրավված եւ լծված կլինենք այդ կարևորագույն խնդրի կարգավորմանը, որովհետև իսկապես այդ ոլորտը հստակ կառնակարգելու կարիք ունի եւ դա դեռևս վաղուց է։ Որպես բժիշկ ես ավելի շատ շեշտադրում եմ դնում առողջապահական համակարգի վերաբերյալ։ Առողջապահական համակարգը Երևան քաղաքում բավականին մեծ է եւ ունի բավականին մեծ խնդիրներ։ Ես բոլորիս համար գաղտնիք չի, որ մեր պոլիկլինիկաների գերակշիռ մասը դեռ գտնվում են այսպես ասած խորհրդային ժամանակներից ժառանգած վիճակում, թե սարքավորումների հետ կապված, թե շենքային պայմանների հետ կապված, եւ կարևորում եմ պոլիկլինիկաների եւ բուժ հիմնարկությունների, որը ենթակառուցության տակ է Երևանի քաղաքապետարանի, վերազինումը, կադրերի վերապատրաստումը, որ այդ քայլերով արդեն հաջորդեիվ այդ քայլերով ազգաբնակությունը էլ ավելի կվստահի պոլիկլինիկայի բժիշկին եւ հոսքը դեպի տեղամասային պոլիկլինիկաներ կավելանա։ Զուգահեռ պոլիկլինիկաների խնդրին, բացի պետպատվերային սպասարկումից, նաեւ ինձ համար որպես առողջապահության մասնագետ, նաեւ առողջապահության կառավարիչ, շատ կարեւոր է, որպիսի մեր պոլիկլինիկաները ունենան նաև եկամտաբերություն իհաշիվ մասնավոր սեկտորի, այսինքն մենք իմ կոնկրետ առաջարկը եւ խմբակցության առաջարկը կլինի համալիր փաթեթ, որի օգնությամբ մենք քայլ առ քայլ կնպաստենք պոլիկլինիկաների վերազնմանը, մասնագետների վերապատրաստմանը եւ այսպես ասած մասնավոր սեկտորի ներգրավմանը, որպիսի ավելանա նաև եկամուտները։ Երևանում այսօր կա շուրջ 8000 անդուն շուն։ Թափառող կենդանիներին կարելի է հանդիպել բակերում, փողոցներում։ Նրանց քանակը քաղաքում ավելացավ հատկապես անցած տարվա օգոստոսից, երբ խնդրով զբաղվող ընկերությունը անբավարար արդյունքների բերումով դադարեցրեց աշխատանքը։ Հիմնախնդիրը լուծելու համար քաղաքային իշխանությունը որդեգրեց մեկ կարևոր սկզբունք. սպանդը լուծում չէ։ Ես պաշտոնապես հայտարարում եմ, մենք արդեն դադարեցրել ենք կենդանիների սպանդի ամոթալի պրակտիկան։ Արդեն 2019-ին քաղաքի ավականին միաձայն քվեարկությամբ հիմնեց թափառող կենդանիների վնասազերծման կենտրոնը, որի խնդիրն է հավաքել անտուն շներին, ստերջացնել ու պատվաստել։ Քաղաքը պետք է ունենա իր կենտրոնը, այլ ոչ թե պատվիրվի։ Սրա մեջ մի շատ մեծ միտք կա, որովհետև կենտրոնը շահույթ չի հետապնդրում։ Մարտից արդեն կենտրոնն աշխատում է։ Լսում եմ։ Մարտի 12-ին առաջին անգամ հավաքող խումբը այդ օրը դուրս եկավ քաղաք, բերվեց 4 կենդանի։ Ամեն օր վաղ առավոտից, երբ շատերը դեռ քնած են, կենտրոնի մասնագիտացված մեքենաները շրջում են մայրաքաղաքի տարբեր հատվածներում։ Անտուն կենդանիներին գտնելն ու որսալը հեշտ գործ չէ, դրա համար փորձառություն եւ ճարպկություն է հարկավոր։ Հանգիստա ձեռքով ենք բռնում։ Օրինակ, ասեն շանը ինքն չեն կարա ձեռքով բռնեն, քանի որ ինքը ագրեսիվ է, կանպայման գործի կցեն։ Հավաքված կենդանիները տեղափոխվում են կլինիկա։ Մինչև համայնքային կլինիկայի համար հատուկ շենքի կառուցումը, աշխատանքները կազմակերպվում էին կենդանաբանական այգու տարածքում։ Այնուհետ կենտրոնն իր աշխատանքները շարունակեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի անասնաբուժական ֆակուլտետի կլինիկայում։ Տարածքն ի դեպ տրամադրվել է անվճար։ Պայմանները իդեալական չեն, ինչ խոսք,
սակայն դա ոչ մի կերպ չի անդրադառնում վիրահատությունների որակի վրա։ Այստեղ շներին առաջին հերթին զննում են, թողնում որպեսի որոշ ժամանակ հանգստանան, հետո արդեն նախապատրաստում վիրահատության։ Առաջնային զննումը իրականացվում, եւ եթե մեջները կան հիվանդ կամ վիրահատության համար հակացումներ ունեցող կենդանիներ, այդ կենդանիները առանձնացվում են, արունը վերցվում, ուղարկվում են լաբորատորիա, պատասխանից հետո արդեն որոշվում այդ կենդանու հետագա ճակատագիրը։ Շատ դեպքերում դիմել ենք պոզիտիվ հասարակական կազմակերպությանը, վերցրել է այդ շներին, բուժել է եւ հետո հետ է վերադարձել մեզ, մենք ստերճացել ենք եւ բաց ենք թողել իրենց տարածքներ։ Միաժամանակ կարող է արվել 4 վիրահատություն։ Օրեկան 20-ից 24 կենդանի ենք միջինում վիրահատում։ Վիրահատությունը մոտավորապես տևում է 20 րոպեի կարգի։ Կտրվածքը փոքրալինում, ինչի հետևանքով վերքի լավացումը ավելի արագ է լինում։ Կարերը պլաստիկ են եւ կենդանին շատ արագ է ապաքինվում։ Մինչ օրս բոլոր վիրահատությունները հաջող են անցել, որևէ կենդանու անկման դեպք չենք ունեցել։ Դեռևս կլինիկա ընդունվելու պահին յուրաքանչյուր կենդանու համար բացվում է հաշվառման առանձին թերթիկ, անկետա, որտեղ նշվում է շան մոտավոր տարիքը, քաշը, որսի վայրը, ստացած տեղամիջոցներն ու պատվաստումները, կատարված վիրահատությունը եւ մի շարք այլ տվյալներ։ Վիրահատության ընթացքում շների ականջներին ամրացվում են այսպիսի հերթական համարով դեղին կլիպսներ, որոնք պարունակում են շան մասին ամբողջական տեղեկություններ։ Հաջորդ տարի նրանք կլինեն կանաչ գույնի, որպեսզի հետագայում, երբ որ անհրաժեշտություն առաջանա վերավակցինացնել 19 թվականի կենդանիներին, մենք կարողանանք ուղղակի տեսանելու, հա, տեսանելի, այսպես նայելով որոշել, որը որ կենդանին որ թվականին է եղել կլինիկայում եւ ստացել իր պատվաստումները։ Երևանի քաղաքապետարանի շների բնակության կառավարման ծրագիր է կոչվում։ Մեզ համար հեշտ էր ամեն շանը իր կլիպսի համարով գտնել, եթե վրաս այդ շան համար պետք է տեղեկությունները վերցնենք։ Համարը վերևում գրում ենք, օրինակ 1209։ Արդեն շանտվյալները մեզ մոտ բերում է։ Վիրահատությունից հետո կատարվում են նաև պատվաստումներ, այդ թվում մարդու համար վտանգավոր կատաղություն հիվանդության դեմ։ Կատաղության վակցինան ստանալուց հետո ամեն մի շոս իր անկետայի վրա բացվում է պիտակը վակցինայի վրայի։ Կենդանիների ամբողջ դեղորայքը պահվում է հատուկ պայմաններում, մեծ մասը պահեստներում, մի մասը կլինիկայի տարածքում։ Մինչև 2023 թիվը ժամկետունի է ստեղորվում։ Կենդանիները կլինիկայում պահվում են հիմնականում 1 օր, նախքան դուրս գրումը կատարվում է զննում։ Արդեն ստերջացված շներին կենտրոնի աշխատակիցները վերադարձնում են բնություն։ Ինչ է դա ականջակալները տրածավ, ոչ մի բան, բայց դրանց առաջ շատ հարցակումներ են եղել։ Շները բաց են թողում այն տարածքներ, որտեղից հավաքագրվում են։ Բացառությամբ այն դեպքերի, երբ ասենք շունը իր չափերով մեծ է եւ կենդանին վերցվել է օրինակ մանկապարտեզի տարածքին։ Երբ կենդանին ամլացված է, ստերջացված է կամ ամուրզացված, միանշանակ նրա հորմոնալ ֆոնը բացակայում է, ինչի պատճառով հիմնականում կենդանիները դառնում են ագրեսիվ, բայց չպետք է մոռանանք, որ կենդանիների տարբեր տեսակի վարքային արտահայտումները առաջին հերթին հենց մարդու վարքին ի պատասխան են լինում։ Քեշեբանի 8 կոտորակ 8 հասցեն է, ինձնից ձախ հենց այս տարածքում է նախատեսվում կառուցել թափառող կենդանիների վնասազերծման կենտրոնի նոր շենքը։ Առաջիկա օրերին շինարարական աշխատանքների համար կհայտարարվի բաց մրցույթ։ Կենտրոնն ունենալու է վիրահատական բլոկ, իր 3 վիրահատարաններով, մոտավորապես 40 շան համար հետ վիրական մեծ կացարան։ Կենտրոնը նաև ունենալու է այդ կարանտինային զոնան, որտեղ դռները լինելու են նաև ապակով պատված, բոլոր վանդակներն ունենալու են իրենց առանձին օդափոխության համակարգը, լինելու է անհամեստ կնչի, բայց տարածաշրջանում լավագույն կենտրոնը, թե իր պայմաններով,
և թե իր տեխնիկական հագեցվածությամբ։ Կենտրոնը կունենա նաև կացարան, որտեղ կպահվեն որդեգրման տրվող շները։ Նոր կլինիկան հնարավորություն կտա կրկնապատկել աշխատանքների ծավալները։ Մասնագետների պնդմամբ առաջիկա տարիներին Երևանում կտրուկ կնվազի թափառող կենդանիների քանակը, սակայն կարևոր է, որպեսզի ծրագիրն իրականացվի նաև հարևան համայնքներում։ Այժմ մշակվում է նոր օրինագիծ, որով առաջարկվում է նույնականացնել չիպավորել ընտանի կենդանիներին։ Ներկայում Երևանի քաղաքապետարանի ընտրած ռազմավարությունը միակայն ճիշտ եւ կիրթ տարբերակն է, որը հնարավոր է ոչ միայն արդյունավետ լուծել թափառող կենդանիների հիմնախնդիրը, այլև ուշադրություն դարձնել հասարակական կարգին եւ հանրային առողջապահությանը։ Անտուն շների հետ կապված ահազանգերն ու խնդիրները քաղաքացիները կարող են բարձրաձայնել Երևանի քաղաքապետարանի 105 թեժ գծի անվճար, նաեւ հենց կենտրոնի 011 514 539 հեռախոսահամարով, որը գործում է յուրաքանչյուր աշխատանքային օր ժամը 9-ից մինչ 18:00։